Շատ հետևորդների քոմենտներով այսօր չափելու ենք Ռաֆոյի FC26 վարկանիշը։ Ստուգելու ենք Ռաֆոյի վազքը, հարվածները, փոխանցումները, դրիբլինգը, պաշտպանությունն ու ֆիզիկականը։ Սկսում ենք 100 մետր արագացումից։ Ռաֆոն 100 մետրի վերջնակետին հասավ 13:20 վայրկյանում, այսինքն ռեյտինգը լինում է 82։ Ռաֆ ջան, ստուգելու ենք քո հարվածները 4 կատեգորիայով, հիշում ես իմ ռեյտինգից, ովքեր չեն հիշում, գնացեք նայեք։ Հարվածի ուժն ենք չափելու, 11 մետրանոց հարվածներ, տուգանային հարվածներ եւ փոխանցում ու հարված։ Փոխանցումը օդից չէ։ Ախպերս։ Փյունիկ, հա։ Ախպեր, հաբա ոնց եմ երես։ Փյունիկից ով կա, հələ կոմենտներում գրեք, շուտ արեք։ Շուտով լինելու է այս նոր գույնը վաճառքի։ Բայց գնահատեք մի հատ հələ։ Հələ ֆրա պտտվի մի հատ, պտտվի, այս աս Հա, սենց։ Հələ օխ։ Դեռ չի եղել, բայց շուտով դուրս է գալու այս նոր հուդիները, կասեմ երբ։ Գնաց։ Հարվածի ուժի գերազանց արդյունքը 120 կմ/ժ արագությունն է։ Տեսեք, 160, Ռաֆ, չխփիր, Ռոբերտո Կառլոսը գալիս է։ 96։ Կառլոս ես անում։ 98։ Որ սենց 102։ Ասենք նես ձեռնոցներ են պատրաստ այսօր։ Էսի Լև Յաշինն է։ Հա, հա։ Էս ձնագնդիկ խաղալու ձեռնոց։ Ձնագնդիկ խաղալու է։ Չէ, բայց ինքը պրոֆոտ բաներ ունի, էլի։ Քանի որ ես եմ մարտահրավեր նետը, ես եմ կանգնելու դարպասապահ։ Դու ինչ չես կարա։ Տենանք, տենանք, ախպերս։ Հաջորդում ռեյտինգն ենք ուզում հաշվենք, մի հատ կոմենտներում գրեք։ Ռաֆ, 5 հնարավորություն, ամեն մի գոլդ 20 միավոր։ Չեմ թողելու։ Լև Յաշին։ Տենանք։ 20 միավոր։ Առաջինը գնաց։ Հանել էիր, քիչ էր մնացել։ Խարա։ Հա, ախպեր։ Հեսա կտենաս։ Ոյ արա! Դոնարումա գնա, Լև Յաշին, արի։ Օլիվեր Կան։ Օլիվեր Կան, արի։ Ու, եկավ Օլիվեր Կանը։ Ախարա։ 4 հատ անվրեպ իրացում, մեկը վերիպեցիր, ախպերս։ Այսինքն 80 միավոր։ Ռաֆ, փոխանցումից ամենաուժեղ գոլը ո՞րն ա եղել։ Զիդանի գոլից կարաս անես։ Hooked into the penalty area towards Zidane. Ուրո։ Մի հատ ունես։ Արվել է։ Այ, Ալենը ուժեղ կանգնում է։ չէ, շատ ուժեղ է կայնում ինչ-որ։ Օ։ Այ։ Իո։ Հորա, հորս արել։ Օ, շատ լավն էր։ Ունես էլի 5 հարվածի հնարավորություն։ Գնաց։ Բերեզովսկի, արի։ Վարդան Մամիկոնյանի։ Չէ, ախպեր, Վարդան Մամիկոնյան մի բեր։ Եկել է, ուշ է արդեն։ Լուրջ ես ասում։ Всё։ Չէ, էսի ձև չունեի։ Հիմա գլորելով կփորձեմ, տենամ հարմար է գոնե ելնում տենց։ Օ։ Իմը կայնած տեղից խփելն է, ախպեր, ոնց ժոգում եմ։ Հանեցի ժողովուրդ։ Հա, բայց ասեք, որ լավ վերատար եմ, ախպեր։ Ոնց էր անում։ Չէ, ճիշտ է սա։ Կոմենտեք։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Ոնց որ շատ ես ուրախանում, հələ սպասի։ Այն վրատարի անունը ինչ էր, որ սենց էր բռնում։ Ռեներ, ինչ էր։ Կոմենտներում գրեք։ В общем, էդի, արի։ Եկավ։ Էսի չէի կարող, ախպեր։ Է, Ֆերդո ջան։ 3 գոլ եւ 60 միավոր։ Ճիշտ եմ, չէ՞։ Թուլանում ես մանրից, լավ չի։ Հաջորդը մեր մոտ փոխանցումներն են։ Գնացինք։ Հարվածների ընդհանուր ռեյտինգը եղավ 73։ Փոխանցումների առաջին կրիտերիան քրոսինգ պետքա պտտելով պաստա ու ես ստեղ ընդունեմ գնդակը։ Եթե հենց կլորի մեջ տվեց 20 միավոր է, եթե մոտավորապես սենց գա այստեղ, այդ 15 արդեն։ Պատրաստ ենք։ Դավայ, ընկեր ջան։ Լավն էր։ 20 միավոր էսի։ Խարա։ 15։ Էսի ես լավ չընդունեցի, 15։ Իմ կասեցումը այդքան էլ կապ չունի, որովհետև պետք է այս զոնայի մեջ տա։ Օր պանա էր, էս էլ էր 20։ Էսի 15, չէ՞։ Ու միանգամից Ուրարտուի սաներն եկան մեր նկարահանման մեջ։ Ոնց եք, երեխեք ջան, լավ եք։ Հա։ Ընդհանուր տես կազմակերպված այդ վիճակը կա, էլի։ Արտիկ մեջը լիկել է։ Հաջորդ մեր փոխանցման կրիտերիան երկար փոխանցումն է։ Ամեն գեղեցիկ փոխանցումը 20 միավոր։ Եթե տենց ոչինչ, 15։ 15։ Էս մեկը 20 էր։ Շատ լավն է։ 20 միավոր։ Մյուս էլ էր 20։ Ռաֆ, ունես 10 վայրկյան ժամանակ, ամեն գոլդ 25 միավոր է։ Ընդհանուր 100։ Պատրաստ ես, ախպերս, գնացինք։ 3, 2, 1, այլո սա դխլո։ Մոլոդեց, որո։ Գոնե սրանք։ Սենց վատ խոսքի։ Սենց վատ, սենց վատ չի լինում։ Մեր չելենջները, ախպերս, սաղ իրական են։ Իրական են ու չքնած։ Որ ասում է, մեր մոտ reality show է։ Էսի reality challenge է, ախպեր։ Կրկնել չկա։ Հասնում ենք դրիբլինգին, ախպեր ջան։ Այս հնգաձև ֆիշկաները տեսնում եք բոլորդ։ Պետք է այն վարժությունը անես, այն։ Այն։ Եթե 10 վայրկյանում արեցիր, ուրեմն 100 միավոր է։ Ամեն մի ուժ կատարած մի վայրկյանը քեզ ստանում է 5 միավոր։ Դաժան է, Շատ, դաժան է։ ախպեր, Դե իրոք Մեր մոտ հոգնածուցիչ է սա շատ։ reality է, ցավդ տան։ Հա, ես հասկացել եմ, էլ չեմ գալու։ Ախպեր, էս ինչ ալը։ Մի քայլ արա, էլի առաջ։ Գնացինք, պատրաստ ես։ 3, 2, 1։ Մոլոդեց, լավ է։ Գերազանց։ Որո։ Գերազանց։ 12:58։ Կլրացնենք 58-ը, դարձնենք 13 վայրկյան, այսինքն 3 վայրկյան ուշ, դուրս է գալիս 15 միավոր, իջեցնում ենք 100-ից, ստացվում է 85։ Ստուգում ենք Ռաֆի defending-ը։ Ինչ էր նշանակում defending, Ռաֆ։ Պաշտպանություն։ Ախպերս, պատրաստ ես պաշտպանվելու։ Հա, Անցնում ենք Ռաֆի պաշտպանությանը, տեսնենք ոնց է դիմագրավելու ֆուտբոլիստ freestyler Հայկ freestyle-ին։ Լինելով հարձակվող կամ կիսապաշտպան, պետք է փորձեմ պաշտպանությունը, էլի։ Հա, դու պետք է իջնես էլի հիմա։ Հիմի հետ եմ իջ։ Նահանջել եմ, էլի, գնաց։ Այո։ Կանոնները հետևյալն են։ Ռաֆին եթե անցնում եմ 10 միավոր է, գոլ անում եմ 10 միավոր է։ Այսինքն եթե երկուսն էլ անում եմ, Ռաֆի 100 միավորից ստանում եմ 20 միավոր։ Ունեմ 5 հնարավորություն։ Պատրաստ ես։ Հասել ես։ Մինուս 10 եղավ։ Մինուս 10։ Բայց մեռա։ Ռաֆը ոտը վնասել է, բայց լավ էլ վազում է փաստորեն։ Վախցնում ես։ Ռաֆ, աչքից պաշտպան դառնաս դու։ Լավն էր։ Ռաֆ, ինչ։ Հայկ freestyle։ Հայկ freestyle, լավ։ Գնաց։ Գնացինք։ Արա կոշիկ ես։ Ես մտամ։ Վայ, քու արա։ Ռաֆից խլեցինք 50 միավոր պաշտպանությունը, Ռաֆ ջան։ Ինչ չես սիրում դու ընդհանրապես ֆուտբոլում։ Շուխուրո տեղեր։ Այսինքն Չէ, պաշտպանությունը կանենք, տեղավ 50, ախպեր ջան։ Ֆիզիկականի առաջին կրիտերիային անցանք, ախպեր ջան։ Առավելագույնը 3 մետրն է, որ 100 ես հավաքելու։ Ամեն քիչ թռած 2 սանտիմետրը քեզնից ստանում է 1 միավոր։ Ես 2.95 եմ թռել, ախպեր ջան։ Ուզում ես կրկնեմ։ Չէ, լավ է։ Ախպեր, դե կայն ենք կարում ենք вообще մի Մի մետրից մետր ավել թռնենք։ Կերունգներից ենք հաշվելու։ կրունգներից թռնենք, տենանք, կարում ենք հասնենք գոնե քո թռածի կեսը։ Չես կարա։ Դժվար։ Ախպեր, քո ոտերը երկար է։ Համը ես շատ եմ թռնում, ախպերս։ Երկարությունը կապ չունի։ Ուր դու ցես թռել։ Ահա։ 2.20։ 2.20։ Հիանալի է։ Այսինքն 80 սանտիմետր պակաս, 40 միավոր իջնում ես, ախպեր ջան, 100-ից, այսինքն 60։ Գնացինք ամենաբարդին։ Ստամինա։ Պատրաստ ես։ Հա։ Ընկեր ջան։ Ռաֆ ֆիզիկականի ամենակարևոր մասն է քո մոտ, ամենաբարդ։ Հիմա ախպեր ջան, ստամինան ես վազելու, գերազանց արդյունքը երկու շրջան ես վազելու, 100 վայրկյանն է։ Ամեն ուշ հասածդ մի վայրկյանը քեզից տանելու է մեկ միավոր։ Տենանք, տենանք, պետք է տակից դուրս գամ։ Ու ամենաբարդն է ֆիզիկականների միջից, ասեմ իմանը։ 3 2 1։ 1։ Էսի ամենաբարդերից է ֆիզիկականի։ Ռաֆ, շատ կողերով մի գնա։ Լավ ես վազում, մնաս։ Всё։ 2 րոպե 13, ախպերս։ Ռաֆ ջան, շատ բարդ է էսի, ախպեր ջան։ 100 միավորից քեզնից տարավ 33 միավոր, 33 միավորն էլ ախպերս լինում է, էս ինչ էր մտավ աչքս։ 67։ Շատ լավ է, բայց գերազանց արդյունք է։